44-օրյա պատերազմի հետևանքով տունտեղ կորցրած 21000 արցախցի մոտ 5400 ընտանիք շարունակում է ապրել Հայաստանում։ Արցախի օպերատիվ շտաբից տեղեկացնում են, որ Արցախ վերադարձի հիմնական հոսքը 70000-ից ավելի մարդ եղել է պատերազմից անմիջապես հետո 2020-ի դեկտեմբեր, 2021-ի հունվարին, եւս 4000 արցախցի վերադարձել է փետրվարին։ Դրանից հետո պատկերը նկատելի չի փոխվում։ Օպերատիվ շտաբում օրերս բացվել է բնակարանային հարցերի բաժին, որն ընդունում է բնակարան ստանալու հերթագրման դիմումները։ 260 դիմում մարդիկ դիմել են ետ վերադառնալու համար։ Իսկ ընդհանրապես 21 թվականին Արցախի օպերատիվ շտաբի միջոցով տեղափոխվել են մշտակաբնակություն հաստատելու Արցախի հանրապետություն 178 ընտանիք, թվով 835 մարդ։ Պատերազմից անմիջապես հետո մեկնարկած երկու տասնյակից ավելի աջակցման ծրագրերը 2021-ին ավարտվել են։ Հաշվի առնելով արցախցիների այս պահին դեռևս առկա սոցիալական որոշ խնդիրներ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը եւս երկու ամսով երկարացրել է պատերազմի հետևանքով տեղահանված կամ անշարժ գույքը կորցրած քաղաքացիներին դրամական աջակցության տրամադրումը։ Նոյեմբեր եւ փետրվար ամսվա համար կտրամադրվի առաջին և երկրորդ խմբի հաշմանդամներին, ինչպես նաև անչափահասներին 40000 դրամ աջակցություն, մնացած բոլոր շահառուներին 20000-ական դրամ։ Արցախի օպերատիվ շտաբի պետի տեղակալը նշում է, որ միայն անհապաղ կարիքների դեպքում են կարողանում աջակցություն տրամադրել, այն էլ 30-ից 150000 դրամ։ Կապված հիվանդությունների հետ, առողջապահական խնդիրների հետ կապված, պրոթեզավորման հետ կապված, առանձին դեպքերում նաև բնակավարձերի։ Այս պահին շինարարական աշխատանքներ են ընթանում Արցախի ամբողջ տարածքում։ 100 ընտանիք բնակարան է ստացել 2021-ի դեկտեմբերին, 300-ը այս ամիս։ 2862 բնակարանի շինարարություն ընթացքում է։ 467 բնակարան էլ նախատեսում են ձեռք բերել ազատ բնակ ֆոնդից։ Լիլիթ Դանելյան, Լուրեր։